Sangoram yottale kalam apruma mama sukhikne set Mink aprum mink abovelanu bartsov mink miatharakatsyanu mink aprum ba eto mezi eteritsanetsin durs khonavarshat etuna mink miur pa mikhaniur pa jestum mnatsink eto ekank es tuna Մեզ որ տնիցանեցին, մտածում էի, որ այդ տուն չեն կարողանա գտնենք, պիտի անվերջ մնանք պայծեստում։ Այդ պայծեստում մրսում էինք, բայց մի հատ այդյալ կար, այդ այդյալով ծածկվում էինք։ Ես ծնվել եմ, պապան գնացել է մեզ մենակաթողել։ Ինքը չի զանգում ու չի հետաքրքրվում մեզանով։ Քուրիկները չեն խոսում պապայի մասին։ Նեղացած են քուրիկները պապայից։ Որ տեսնում եմ փողոցում մարդիկ, իրենց պապաների հետ ման են գալիս, նեղվում եմ։ Ես դեռ ժամանակ ինձ հարց եմ տալիս, ինչի պապա չունեմ։ Մաման մեզ մենակ ամեծացրել շատ դժվարությամբ։ Մաման առողջական խնդիր ունի։ Ոտանոմամ մենք մի ձև կարում ենք իրան փրկենք։ Մաման ճիշտ է ոտանոմա, բայց գնում է էլի աշխատում է։ Մամաց գնում է մեր համար աշխատում է, որ մենք ստովաշ չմնանք։ Քուրիկս էլ այդ հետում օգնում է մամաս։ Ուրիշների տներն են մաքրում կամ խանութներում բանջարեղեն են շարում։ Մաման աշխատած փողով մեր համար ուտելիք է առնում։ Որ գնում ենք խանութ, մտքումս լիքը բաներ կա, ուզում եմ մաման առնել, բայց չեմ ուզում, որտեղ մամայի աշխատավարձը շատ քիչ է։ Ես իմ մամային ու քուրիկներին շատ-շատ եմ սիրում։ Ամենաշատը իրենց մեջի բարույթունն եմ սիրում, իրենց անուշոտը։ Մաման բարի է շատ, որ դուրս է տենում աղքատ մարդը նստած, միատ բան հանում տալսագոն է։ Ինքն էլ շատ փողջունի, բայց տալսա, որ իրանք կուշտել են, իրանք էլ են մեր նման աղքատ։
եղել է մի օր, սոված ենք եղել, հետո մուսրո մամուն նոտ բնարելա, հացաճորել կերել ենք։ Շնորհակալ եմ մամաս, որ չի թողել մեզ դուրսը, շնորհակալ եմ մամաս, որ դժվարություն, բայց մեկը մեր կողքն է։ Առանց մամայի չեմ պատկերացնում ինչ եմ ունելու։ Քուրիկներս հոգատար են, բարի են։ Քուրիկները ստերություն են անում որպես բուջուր։ Ճաշեն է պում, լողացնում են ինձի, սիրում են, ինձ կրկում պաչում են։ Մենք ունեցում ենք երարունակ։ Ուզում եմ, որ մենք մեր տունը ունենանք։ Մեզ կուզենա այդ տունը ունենայինք ու մեր ամենիշ լիներ։ Այս տանը ոչ մի բանը մերը չի։ Մեր սենյակում միակ տելևիզոր կա, բայց դա չի աշխատում, հին տելևիզորը, այդ տելևիզորն էլ տանտիրոջը, կուզեի սենյակում այդ տելևիզորը լիներ, որ ամեն օր զբաղվելու բան լիներ։ Ես կամ հաղորդում եմ շատ եմ նայել, բալիկները ուրախանում են, ես էլ եմ ուզում մասնակցեմ։ Ես կամ ինձ եմ շատ ուզում եմ տեսնում իմ սիրած մարդուն։ Ես կամ ինձ նամակ գրեցի, ուզեցա տեսնեմ Ռաֆայել Աբրահամյանին։ Ուզում եմ իրա նման ուժեղ լինեմ ու շուտ մեծանամ, որ մամաս կարնամ պահեմ։ Ռաֆայել Աբրահամյանը իմ համար ամենաուղեղ տղան է։ Կուզեի, որ ինքը հավաք ինձ ընկեր դառնա, որ բոլորն իմանան իմ կողքին տենց ուղեղ մարդ կա։ Հաղորդում եմ, որ ազանքս կատարվի ու ես իրան կտեսնեմ։ Հետ իմ համար ամենամեծ նվերը կլինի։ Ես կամ թե չէ։ Հա, բալես, կանցնես, ես աղոթում եմ Աստծուն, որ դու անցնես։ Ես մտածում եմ Ռաֆայելը չի գա այստենա։ Կգա, Աստված պապին կտա, կգա։ Սա զանգելու եմ իրան վիդյո զվանակով, ասեմ, որ երգրում չեմ, ուզում եմ ստենամ իրա ռեակցիան, ինչ ռեակցիա կտա երեխան, երբ որ ասեմ չենք հանդիպելու հելը, որ չի ստացվում իր հանդիպումը, շատ հետաքրքիր է, ինչ կասի։ Ես եմ ուզում նվերներ ունենալ, ես եմ ուզում իմերա զանգ կատարվի։ Կլինի, լավ կլինի։ Մենք շատ բաների միջով ենք անցել ու հաղթել ենք։ Զանգում եմ։
Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գոր։ Բարև Գոր։ Բարև ձեզ։ Ճանաչեցի լավը։ Ճանաչել եմ բրաները։ Ոյս քո ցավը տանեմ, Գոր ջան, ես ճիշտ ասած նամակը ստացել եմ, որ դու ուզում ես իմ հետ հանդիպես։ Ես քեզ ուզում եմ ասեմ, անկախ նրանից, որ դու կընտրվես, չես ընտրվի, ես անպայման հենց եկա Հայաստան, ես քո հետ հանդիպելու եմ, լավ, ես հիմա Հայաստանում չեմ, երկրում չեմ։ Ես մոտակա մի քանի տարի չեմ գալու։ Դու ինձ կսպասես մի քիչ, Գոր։ Հաստատ կսպասես։ Հենց եկա Երևան, ես անպայման գալու եմ քեզ տեսնեմ, անկախ ամեն ինչից, լավ, Գոր ջան։ Ես ձեզ շատ եմ երազում տեսնել։ Շատ ես երազում տեսնես։ Ես քեզ խոսք եմ տալիս։ Հենց եկա, խոսք եմ տալիս, քեզ տեսնեմ, Գոր ջան, լավ։ Բախի ես ուզում ինձ տեսնես։ Ուզում եմ ձեր նման ուրողներն են, որ մեր ազգի դրոշը ամենտեղ բարձր պայմ ձեր նման։ Վայ, ես քո ցավը տանեմ, ուրեմն տենց է լինելու է, ամենակարևորը ցանկությունն է։ Կսպասես, չէ՞ ինձ ինչքան պետք է, Գոր ջան։ Դե հայ ջան, ցավը տանեմ, բայց աշկերը լցրեց, տեսար։ Մամա, ես չէի պատկերացնի, որ ինքը ինձ կվանգի։ Դա տեսար, որ Աստվածը տենց կամեցավ։ Բայց ապսես, որ ստեղ չի։ Կգա։ Ինչքան պետք է լինի, կսպասեմ։ Անպայման սպասելու ենք մենք իրան։ Որ չանցնես էլ, մենք իրան կսպասենք, ինքը գալու ամես տեսնի։ Սմենամարտներին սենց բան չեմ լինում, ոգևորում, քան Գոր հետ հանդիպման։ Ինչ զգացիր քո մեջ։ Զգացի, որ անպայման տանալու եմ։ Մամա, իրան ինքը իսկականից իմանալ մնար։ Կիմանա բալես։ Մենք որ աղոթում ենք, ուրեմն Աստված լսում ավարձանը։ Ես պասա, ներվել իր արդեն, որ ասի չեմ կա, ուրախացար հիմա, ոտկե, չիչ լով դիս դու, դու ջոր, Բա։ Ինչ լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այդ դես ուրես եք։ Գիտես։ Նա այստեղ ես պարապում եմ, գիտես, չէ։ Արի նստեմ։ Արի, արի ես նստեմ, դու արի մոտը։ Արի, ստեղ նստիմ, ապա, այսինց, լավ, հլասա, ինձի խես ընտրե, այդքան սպորտսմեններ կան, այդքան երկիշներ, դերասաններ, խես հենց իմնի ինձ ընտրե։ Ուզում եմ ձեր նման ուրենան, որ մեր երկրի դրոշը ամենտեղ բարձր պան։ Ես քո ցավը տանեմ։ Ռաֆապե։ Հա։ Ոնց է գար դու շնսույթ։ Շատ շուտ, այն որ ասեցին դու ես ընտրվես, շուտ հասի, ես հասա։ Դու գիտեիր, որ դու ես ընտրվե։ Ինձ ես կամի խումբը ասել էր, չգիտեն, կընտրվես, թե չես ընտրվի։ Բա դու ինչ հետ վաղ զգացիր։ Զգացի, որ կընտրվեմ։ Ոյ ցավը տանը, ոհ։ Լավն ես, դու շատ լավն ես, Գոռս։ Ամբողջ գիշեր ձեր մասին էր մտածում։ Հա։ Առավոտյան էլ գնացինք եկեղեցի, այնտեղ աղոթեց, որ ձեզ հանդիպի։ Բայց ամբողջ ճանապարհին ասում էի, որ չանցնես է, չնեղվես։ Ոհ։ Ես ռիսկոմի հաղորդումները նայում եմ, ասում էի, դնաս կլինի մի օր ես անցնեմ։ Դես այդ օրը եկավ, չէ։ Ոհ։ Բա։
Ուրեմն էդ ի՞նչ է նշանակում, միշտ այն ինչ որ դու ուզում ես, պետք է հավատաս, որ դա լինելու է, ճիշտ է։ Որ դու ուզում ես հավատաս, որ ամեն տեղ դրոշը պետք է բարձրացնես, ուրեմն տենց է լինելու է, ես է քո տարիքում, տենց երազել եմ ու ստացվել է մոտս, դու է պետք հավատաս քո ուժերին ու քո մոտ ամեն ինչ կստացվի, չէ՞։ Ասմա կլինի, ես է գնամ ֆուտբոլի, հետո գնամ բանի, այդ որ դուք մասնակցել եք, ասում եմ հա բալեց։ Դու գիտես, որ ես ամենադեմից ես էլ եմ ֆուտբոլ պարապը։ Ես գիտեմ, սկի որ դուք 34 տարեկան եք։ Հա, էդ էլ գիտես, բայց վերջի բոյում կրեցի, լավ, հլա էդ էլ ասա։ Թուրքին, 2019 թվականի, ինքը ձեզ ինստագրամում ասել է, Յանե գալուեմ ձեր գլուխը կտրեմ, բայց դուք իրան խեղտեցիք։ Ոխ, օպրես դու, բայց ամենավերջինը, երկու ամիս է չկա առաջ, էդ բոյին այլ ես, գիտես ձերս ինչ ա եղել, խի ասենց։ Այդ կրվիցը, եկե տեսել եմ ձեր ոտքը վնասվածը, բայց դուք էլի կրվում եք։ Օպրես դու, սաղ մենամարտներս նայում ես, բալետ ես արել։ Ռաֆա ապեր, որի մասին մացակիշ մտածեցիք։ Մի րոպե շուտ ուզում էի քեզ տեսնեի, գիտես, մի րոպե շուտ ես էլ ուզում էի քո հետ հանդիպեի, ուզում էի քեզ տեսնեի, որ մենք իրար հետ ծանոթանանք, ես էլ քո պես ես էլ ուզեցա քո հետ հանդիպեմ։ Ախր զոհոթել ենք, հանե ոթես հանդիպման համար։ Ոխ, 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 ուզում էիր, սատիկի որ էտի լինը, տես, բա այդքան որ աղոթեցիր, բա եղավ, ամեն ինչ եղավ։ Դե ինչ, գնանք սկսենք մենք մեր օրը։ Շնորհակալ եմ շատ, իրոք մենք շատ ենք սպասում ես հաղորդմանը։ Սիրով։ Անգամ ասում են, եթե չանցնենք էլ, մենք պետք է տեսնենք։ Անպայման, սիրով, սիրով, հիմա ես ես կխնդրեմ այսօր երեխան վստահեք մեզ, ես կամ թիմին, գնանք երեխու հետ զբաղվենք, ժամանակ անցկացնենք, պարապենք, անպայման հետո կվերադարձնենք երեխային, ավելի է ձեր թույլտվության։ Մի ապեք կրճան, սա էլ ես ուզում եմ ձեզ տիկին Ռոզա Ծառուկյանից փոխանցեմ ձեզ, շնորհակալ եմ, գորին վերցնենք, շնորհակալ եմ տիկին Ծառուկյանին, որ մեր համար այսքան բան անում։ Դուք նամակը կարդում եք, իսկ մենք գնում ենք մեր օրը անցկացնելու։ Շնորհակալ եմ։ Գնա, դե մամային պատճիկարա ու մենք գնացինք։ Դու տատիկը, գնացինք։ Ողջունում եմ ձեզ մեծ հավատով, որ արդեն ես կամը ձեզ անակնկալ է մատուցել, ուրախ եմ, որ այսուհետ իմ թորնիկը գորը հավատալու է երազանքների իրականացմանը։ Ուզում եմ ասել, որ այսօր գորին շատ ու շատ անակնկալներ են սպասվում, իսկ մայրիկին կասեմ, որ տեղյակ եմ, թե ինչ դժվար պայմաններով մեկ մեծացնում երեխաներին։ Սիրելի Վարդուհի, գրում եմ ձեզ, որ հայտնում եմ այն մասին, որ ցանկանում եմ կիսել ձեր հոգսն ու աջակցել։ Գումարային օգնություն եմ ձեզ փոխանցում, որպեսզի այլևս չմտահոգվեք սննդի և կենցաղային պարագաների համար։ Բարով վայելեք, սիրով, Ռոզա Ծառուկյան։ Իմ բալիկների շատ դժվար եմ մեծացնում ու իրոք ունեմ գումարի կարիք, շնորհակալ եմ շատ։ Thank you.
Տեսա՞ր ինչ բարակ պերչատկե քա։ Գիտես ինչ քանա ցավում որ սրանով խփել են։ Դու հաստատ բայց այդ ճանապարհն ես ընտրում, ուզում ես սպորտսմեն դառնաս։ Բայց դու գիտես այդ ինչ դժվար բանա։ Գիտես։ Որ քո արունով, քրտինքով պետք է հաղթահարես։ Դու գիտես չէ՞ որ լիքը քո ճանապարհին դժվարություններ ա լինելու։ Լիքը կոտրվածքներ, լիքը չար մարդիկ։ Բայց դու պետք է լսես քո սիրտը, քո ծնողին ու հավատաս քո ուժերին, գիտես։ Դու քո գիծը պետի բռնես ու միջև վերջ գնաս, հասկացար։ Դու պետի ուրախացնես մենակ են մարդկանց, ով քեզ հավատում ա, ով հավատում ա, որ դու կարաս, պետի միայն բարձրանաս։ Ռաֆա ապե, դուք իմ տարիքին ինչի մասին եք երազում։ Քո տարիքին։ Ես քոպես երազում էի լավ սպորտսմեն դառնալ, ես քոպես երազում էի, որ մեր դրոշը բարձր պահեի։ Ես երազում էի, որ այն սպորտը, որ ես սիրում եմ, դառնա իմ աշխատանքը։ Հիմա այդ սպորտը դառել է իմ աշխատանքը, ես կարում եմ իմ ընտանիքը պահեմ, ապահովեմ։ Այ դու ինչ կանեիր, որ դու էի դառնալ սպորտսմեն, լավ փողեր կարանայիր աշխատեիր։ Որ շատ փող ունենայի, բան սպորտսմեն դառնայի, կուզեի մամայիս համար տուն առնեի, որ այդ վարձի փողերով իրան բուժենք։ Բուժեիք։ Ինչ խնդիր ունի մաման։ Մաման գլխին օրենսդ ունի ու ցնցում ունի։ Ուզում ես դու բուժես մամային, ճիշտ է։ Ուզում եմ։ Դու մի հատ տղամարդն ես ձեր ընտանիքի։ Դու ուզում ես ուժեղ լինես, որ սաղ դժվարությունները կարողանաս հաղթահարես։ Ու մտա ամեն ինչ կստաց։ Ու դու գործ ճանապարհ ես։ Շատ ուժեղ տղա ես, դու գիտես։ Կամքի ուժով ուժեղ տղա ես։ Գիտես, ամենակարևորը էսի չի, ես մուսկուլները չի, էսի չի, ամենակարևորը ներքին ուժն ա, կամքի ուժն ա։ Ինչ ասեք, ես կարամ Ռաֆո ապե, մենակ թե մեծանամ, ձեր նման ուժեղ սպորտսմեն լինեմ հայտնի։ Ապրես, ես քեզի ամեն ինչով կօգնեմ, որ դու ուժեղ սպորտսմեն լինես։ Ռաֆո ապե, դուք ինձ մենակ այսօր չեք հիշելու, չէ՞, միշտ ինձ հիշելու եք։ Մենք իրար հետ միշտ շփվելու ենք։ Մենք իրար հետ կապ ենք ունենալու, մենք իրար հետ գրվելու ենք, զանգվելու ենք, խոսալու ենք իրար հետ։ Ես քեզի ոնց կարամ թողեմ, մենք վսյո, այսօր վանից վսյո, մենք իրար հետ արդեն ընկերություն պտի անենք, ուզաշ չուզած։ Գնացինք։ Գնացինք։ Շոկոլադը կերար, համով կերար, մռութը չմաքրինք։ Ահա, վսյո։ Վերջացավ։ Վերջացավ։ Գոր։ Բե։ Դու ինձ ճիշտ ասած այնպես բան ասացիր, որ միջով հիմա հիշում եմ, դու ասացիր, դու միայն տղամարդն ես, չէ՞ ձեր ընտանիքի։ Այսինքն դու սաղ տղամարդու հոգսերը վերցնում ես քո վրա, ճիշտ է։ Գոր։ Բա որ ասացիր մաման,
վատ առողջ չա, շուշուտ ա մաման վատանում, հլը մի հատ ինձ պատմի հլը։ Հա, շուշուտ վատանում ա, բա մենք չեն կարում օգնենք, բայց մեծ քույրկս պատունն ալում, իրան ջուրա տարես, մի հատ է դեղա տարես, բա պարկասում ենք մաման տեղերին, մի քանի օրը պարկում ենք հանգստանում ա ու լավանում ա։ Հա, բա որ դու մեծանաս ձեր ընտանիքի մի հատ տղան ես լինելու, ո՞նց ես մամային օգնելու, հլը ինձ ասա տենամելու։ Կօգնեմ, բա ամեն ինչով։ Ինչ ես անելու, աշխատելու ես, ապահովելու ես։ Աշխատելու եմ անդադ մամայիս համար ուտելիքներ եմ տանելու, որ ինքը ուտի։ Ապրես դու։ Մենք մինչև իրիկուն բանա իրար հետ ենք ելնելու։ Հա, բասեցի այսօր սաղուր իրար հետ ենք գոր։ Լավ չի։ Լավ է։ Ես երազում եմ, բա ես շատ եմ սրում սենց օրեր։ Բա, մենք աշխատենք, որ շուշուտ անցկացնենք սենց օրեր, չէ, գորջան։ Արդյոք բա հենց արի կերակիները երազ սենց օրեր անցկացնենք։ Արի, պայմանավորվեցինք։ Ես ձեզ շատ եմ սիրում, դեր կռիվներն էլ եմ սիրում։ Ես ես քեզ եմ շատ սիրում, ես էլ այսօր քեզ տես, այսօր ծանոթացանք իրար հետ, ես էլ քեզ սիրեցի շատ։ Լավ, հլը բա որ ընկերներիդ պատմես, ասես ես հանդիպել եմ Ռաֆայելին, արդեն ընկերացել ենք, կհավատան քեզ, թե չէ գոր։ Բա շուշը ելնում ա, լավ օր եմ ունենում, գնում ա մեր դասարանին, ասում ա, չեն հավատում, հետո ես իրանց նենց եմ ասում, հավատում են։ Ես դու մայմա, որ ինձ տելևիզորով տեսնեն, ավելի շատ կսիրեն։ Ապա կասեմ մեր ընկերը բանը YouTube-ում կա։ Բա։ Բա ինչ լեզու եք անցնում դպրոց։ Հիմա ռուսերեն ենք անցնում։ Ռուսերեն անցնում եք։ Ահա։ Հլա ռուսերեն մի բան ասա։ Սրավպջե։ Բա հետո։ Մենակ էդի գիտեմ ռուսերենից լավ։ Ապրես դու։ Բա որտեղ ով էսի մենամարտները նայում, այդքան որ սաղ գիտես ես, որտեղ։ Մամայի ու քուրիկի հեռախոսով։ Մամայի ու քուրիկի, բա տելևիզորով։ Տելևիզոր չունենք։ Դուք տելևիզոր չունեք։ Չէ։ Ահա։ Բայց որ տելևիզոր լիներ, կնայեր ինձ տելևիզորով։ Կնայեր։ Ռաֆայել Աբրահամի հատիս չէ, որ մարդիկ հենց դառում են 18 տարեկան, իրան տանում են ամուսնանալու, ավտո քշելու, բրավա անելու, բանակ տանելու։ Հա, պիտի տենց ա։ Հլը պատմի, դուք ուզենայիր տենց ալնի, մի անգամից պիտի 18 տարեկանը թենց լրացավ, տանում են ու ամուսնացնում են, բրավ են տալիս են ձեռըդ, ավտոն տալիս են ձեռըդ, երեխեքին տալիս են ձեռըդ ու ասում են գնա ապրի։ Հետո գալիս են մի 10 դառնա 19 գալիս է վանկոմատը, ասում է՝ «Արի տանեմ ես բանակ», չէ՞։ Այո։ Ռաֆայել Աբրահամյան, հիմա ու՞ր ենք գետում։ Սյուրպրիզ։ Գելեն քեզ, սիրում շորիկներ առնեմ։ Արի։ Համեցի։ Արի։ Գոր, ես գիտեմ նամակի մեջ, որ դու գրել ես, ուզում եմ սիրուն շորիկներ ունենամ, չէ։ Դրա համար եկել ենք ստեղ, որ քեզ սիրուն շորիկներ առնենք։ Լարի, լարի տեսնեմ, ինչ ա դուրդ գալիս, որն ես հավանում։ Двойка я, не? Без спортивки, не горло, не? Вот, а
Մարանին։ Ռաֆո, ապար սիրուն եմ ես։ Շատ, շատ սիրուն ես, ես ոնց ազդեց կեզ։ Որտեղ ես եք իմացել, որ ես միշտ ուզել եմ սենց սիրուն շորել։ Նամակիդ մեջ է իր գրել, չէ։ Գրել է իր, բայց ես իմացա, կարդացել եմ քո նամակը, արի կենք սալի։ Գոր ջան, շնորհավոր լինի, ուրախ հագնես, առողջ լինես, սա էլ մեր խանութի կողմից քեզ։ Այ հիմա հարցերը խենք եք էստեղ։ Խենք եք էստեղ։ Իշում ես, որ հարցրեցի քեզի, ասեցի իմ մենամարտները ինչով ես նայում, դու ինչ ասեցի, հեռախոսով։ Ահա, մամայի ու քուրիկի հեռախոսով։ Բայց կուզեն այդ տելևիզորով նայեր իմ մենամարտները։ Ուզում եմ քեզ հեռուստացույց առնեմ, որ դու իմ մենամարտները հեռուստացույցով նայես, ոչ թե հեռախոսով։ Էդ իմ մամայի համար մեծ նվեր է Ռաֆո ապեն, ինքը միշտ երազել է ունենա։ Հա, դե գնացինք, գնացինք առնենք։ Արի։ Հիմա ես կարամ քո մենամարտները նայեմ։ Կնայես մենամարտները։ Հիմա արի իր օրը մի հատ տղավարի հաց ուտենք։ Հա՞։ Ուհ։ Հաց ուտենք իրար հետ։ Ուհ։ Սենց տղավարի դե արի անցի։ Արի անցի ստեղ, ես գիտեմ քո սիրած գույնը կանաչն է, արի նստի ստեղ, արի դու ես բանկ։ Ահա, նստի։ Նստի։ Դու նոր ինչ էիր ինձ ասում։ Ինչ ես սիրում ուտել։ Քաբաբ մորի։ Քաբաբ, ահա։ Նռնենի ռեստորանը արել է ամեն ինչ, որ քո սիրած ուտելիքները լինի, չէ՞։ Ահա։ Ինչ քաբաբ։ Դե կարտոշկեն էլ էսա քաշել, չէ՞։ Ահա։ Կարտոշկեն։ Մի հատ է լավաշ կտակ։ Անպայման։ Ահա։ Լավաշ։ Ահա, սլավաշը վերցրա, բրդուջ ես անելու, ինչ ես, լսի պիցա էլ կա բայց։ Պիցա ես չեմ սիրում։ Ոչ չես սիրում։ Քան։ Համը վագոր, համը շորա, կատիս չի Ռաֆայել Աբրամյան։ Շատ լավ օր էր։ Բայց գիտես չէ, եկելա մեր բաժանվան պահը։ Շատ լավ օր անցկացրեցինք։ Ես քոպես մի փոքր ընկեր ձեռք բերեցի։ Շատ համես, շատ կուլտուրական ապրես։ Դες դաժը, որ գնացինք հերոստացույց էինք ընտրում, դու փոքրն էիր ուզում, բայց մենք համհազիվ քեզ համոզեցի, որ մեծը չէ առնենք։ Ես չի ուզում ձեր շատ նեղություն տայ, որ դուք շատ փող չտայեք։ Ոչինչ, ոչինչ, ցավը տանեմ։ Այդ դրա համար քո մայրիկին շնորհակալություն ենք հայտնում, որ քո պես այս հենց համեստ ու լավ տղա է մեծացնում, չէ՞։ Ապրես դու, ապրես, իմ համար էլ շատ լավ որ այսօր քո պես մի փոքր ընկեր ձեռք բերեցին, չէ՞։ Ուհ։ Կկարոտես։ Ահա։
Ուես քեզ ոնց կկարոտեմ։ Կիրակի օրը կլինի իր այդ կանկերես ենց օրեր անենք։ Կիրակի օրերը։ Սա կիրակիները խոս չեմ տալի, բայց անպայման մենք կկազմակերպենք։ Հենց որ մի հատ կիրակը քեզ հարմար առնի, ինձ կկուզես կգաս կտանս մատալու։ Իսկ տենց էլ պայմանավորվեցինք։ Ինձ կսպասես։ Սա։ Ես իմ պապային երբեք չէի տեսել, այսօր որ քո հետ շփվեցի, ոնց որ դու իմ պապան ուներ։ Ոնց հավտեմ։ Բրավո ապե, որ իմ պապան հաղորդ մնայի, քո կարծիքով կգա մեր տուն։ Անպայման, անպայման։ Բայց քո պես լավ տղա ունի, ոնց չի գա, մեռնեմ քեզ, գալու անպայման, անպայման։ Գոր, ես պայես քո բոլոր երազանքները կատարվել լավ, գիտես։ Ես հավատում եմ Աստծուն, որ երազանքները կատարվում են։ Մի օր ապեց իմ կյանքը փոխվեց, Ռաֆո ապե։ Ու պրոստո։ Կյանքս։ Միշտ իրար զանգելու ենք, գրելու ենք, չէ՞։ Կզանգես, կգրես։ Քո հետ ընկերություն կանեմ։ Կարևորը դու ինձ չմոռանաս, Ռաֆո ապե։ Ես քեզ խոսք եմ տալու, ես քեզ չեմ մոռանալու։ Ես դեռ չեմ կարող մոռանալ, խոսք եմ տալիս։ Հաճախ սենց օրեր կունենանք, լավ։ Մեկ է ես քեզ գիտես ինչ եմ ուզում նվիրեմ։ Նայ, կյանքը։ Սա հենց ընդամենը 50 հատ է։ Սի մեդալիոն ով ասա նկարած։ Դուք։ Ես էլ իմ գոտինա չեմպիոնական ստեղ։ Նայ, ստեղ ես եմ նկարած։ Ընդամենը 50 հատ է սրանից, ուսի ես չեմ վաճառում, ոչ մեկ չի կարա սա առնի։ Սա հնարավոր է մենակ նվեր ստանալ իմ կողմից։ Մեկ էլ գիտես քեզ ինչ եմ ուզում նվիրեմ։ Սա իմ մայրենն է, որով ես կպել եմ Դմիտրի Յակովլևի հետ։ Հենց այս մայրով եմ ես դուրս եկել։ Այս մայրեն քոնն է։ Ստեղծած է Ռաֆայել Աբրահամյան, ստեղ է Բուֆալո։ Այսինքն քեզ հիշատակ, հա։ Այսինքն դուք ձեր սեփական մայկան, որ հաղթանակ եք տարել ինձ, եք նվիրում։ Այո, քեզ եմ նվիրում։ Այո, դու արժան ես։ Այդ մեզ պոտիվները իմ համար։ Գոր, ես ամեն ինչը անցնելու է գնա, բայց ամենակարևորը, որ դու շատ լավ մարդ տեսակ ես, դա մնալու է, գիտես չէ, քո սիրտը շատ բարի է։ Դա մնալու է, այդ ամենակարևորը, ցավոք։ Հիշեցիր։ Բայց դու մի ցանկություն էլ ուներ, մի երազանք էլ ուներ, որը որ Ռոզա Ծառուկյանը քո համար առել է, ուզում ես տեսնես դա ինչ է։ Ինչ է։ Գնանք տեսնես։ Գնացինք։ Արի։ Արի։ Հլարի, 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 եսի չա։ Հեծանի։ Ու հեծանի, վեին ուզում, հլնայի։ Հորձի նստես, այդ ենց ոտկը տանցկացրա, պետալի վրա դիր, մալադյեց, դե հել նստի, դե փորձենք, կշենք, մալադյեց, ես ինչ լավ ես կշում, ես ինչ լավ։ Փորձի պտտասնես, փորձի, օպա։ Միշտ ուզեցել եմ հեծանի ունենամ։ Ես այսօր քո երազանքը կատարվեց, դու պդի հավատաս, որ երազանքները կատարվի, գիտես չէ գոր։ Դուք ամենայն ազնվությամբ ու պատասխանատվությամբ խոստովանել եք, ասել եք, որ շատ եք ուզում մասնակցել հաղորդման։ Այո։
Եվ վերջապես զանգ եք ստացել, երեխայի նկարներ է ստացակ, ինչ զգացիք այդ պահին։ Ճիշտ ասած զգացի, որ սա իրոք այն երեխան է, որը որ իրոք ցանկություն ունի իրական կյանքունից տեսնի։ Ու ես հասկացա, որ ուզում եմ այդ երեխու հետ հանդիպեմ, ոչ քիչ, ինչքան ինքը իմ հետ։ Հետաքրքիր է իմանալ, որպես հանրային դեմք էիք աշխատում իրեն օգնել, որպես հայր կամ որպես երեխային կարեկցող մեկը։ Գիտեք, ես զգացի, որ ամբողջից մի քիչ կար։ Այսօր ես երեխայի հետ շփվելուց հասկացա, որ այդ երեխան ամեն ինչ կարիք ունի, ամեն ինչ, թե հայրի, թե մենամարտները նայելով որպես հանրային ինչ-որ մարդ, ամեն ինչից մի քիչ կարիք ունի երեխա։ Ամենավերջում հաղորդման ինքը ինձ ասեց, որ պապան իր գնացել է, ու ինքը կարոտում է իր պապային, ու իմ հետ այսօրվա շփվելու ընթացքում զգում էր, որ ոնց որ ես իր հայրը լինեմ։ Շատ հետաքրքիր էր, որովհետև մի հատ լավ խոսք է, ռուսը ասում է. «Մի դիտի դա տեղ բոր պակասնայի մի ատեց»։ «Ի վզրասլեյմ, կագդա ատեց ու խոդիտ»։ Մենք երեխայինք, այնքան ժամանակ, որքան հայրը մեզ հետ է, երբ մեզ անում ենք, երբ հայրը մեզ անից հեռանում է։ Գիտեք, ես զգացի, որ ինքը շատ շուտ ամեծաց է։ Ես մեծ հույսեր ունեմ, որ օրա գալու իր հայրը իրան և երեխայա դարձնելու նորից, ես իրոք է թույս ունեմ։ Դա Աստված։ Եվ վերջապես մեր հաղորդում հենց այդ նպատակն ունի, որ երեխաների նկատմամբ սերը, վերաբերմունքը իսկապես գնահատվի և կարևորվի։ Որն էր այսօրվա ձեր ամենահուզիչ պահը։ Հենց այդ պահն էր։ Հենց այդ պահն էր, այո։ Ես իստվում եմ բոլորն է գիտեն, բոլոր մենամարտներից հետո ես իմ հաղթանակը նվիրում եմ իմ հայրին, որ 3 տարի է մենք պայքարում ենք, ու ես գացի, որ իրապես չեմ ուզում մեծանամ, ես հետ չեմ ուզում, այսինքն իրա խոսքերը ոնց որ ինձ էլ էր վերաբերվում։ Աստված առողջություն տա։ Ռաֆայել ջան, ինչպես եք զգացել ձեզ, երբ որպես հերոստատիտող էիք նայում և երբ ինքներդ էիք արդեն մասնակցում նախագծին։ Դու գիտեք, տելևիզորը այդ զգացողությունները չի կարող փոխանցի։ Դու դա նայում ես, էլի ապրում ես այդ, բայց այսօր ես ապրեցի թե երջանկություն։ Իրոք ինձ երջանիկ էի զգում, որ մի երեխա հանդիպեցի, որը որ ուզում էր ինձ տեսներ, ում կարողացա ես օգտակար լինեմ, պիտանի լինեմ, և միան ժամանակ շատ ծանր էր իմ համար, շատ, որովհետև այս զգացողների հետ ես էլ պետք է ապրեմ, ես պետք է այս երեխու հետ կապը պահեմ, շփվեմ, ու ինձ ընդհանրապես անտարբեր չէ այս երեխու ապագան, ու ես կուզենամ հետագայում էլ ինչով կարողանամ իրան ճիշտ ճանապարհը ցույց տամ։ Շատ ուրախ եմ, որ այսօր այս երեխային հանդիպեցի, ես շատ ուրախ եմ, շնորհակալություն եմ ասում ես կամ հաղորդմանը, որովհետև շատ բաները արժևորեցի և շատ բաներին մատերի արանքով էի նայում, ես շատ շնորհակալ եմ, որ այսօր եկավ ու արդեն գնահատում եմ այն ինչ, որ ունենք։ Մեր հոգևոր կյանքում իհարկե մենք հասկացողություն ունենք, որ մեր կյանքն Աստված է և ամեն անգամ աստվածպաշտության ցանկացած դրվագի ժամանակ մենք ուզում ենք, որ մեր կյանքում ինչ-որ բան փոխվի, Աստված մեր կյանքը փոխի, ավելի դրական, ավելի մաքուր դարձնի մեզ։ Շատ լավ է, որ մարդը ունի այդ ցանկությունը և կարողությունը։ Շնորհակալ ենք, որ այսօր դուք ձեր սրտացավությամբ, մեծ սիրով, ամենայն պատասխանատվությամբ, պատրաստակամությամբ մասնակցեցիք մեր հաղորդմանը, կարևորը, ամենակարևորը, որ երջանկացրեցիք երեխային։ Աստված թող ձեզ օրհնի։
Աստված տա, որ աշխարհում չլինեն կարիքավոր երեխաներ։ Շնորհակալ եմ Տեր Հայր։ Աղոթենք, աղոթենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, հույս կենաց, ընդունող աղոթից, կատարիչ խնդրվածած Քրիստոս Աստված մեր, ընկալս բաղատանս մեր իժամ երեկոյիս, բարեխոսությամբ Սուրբ Աստվածածնին և աղաչանոք ամենայն սրբոսքոց, պահյա, պահպանյա, օրհնյա Զրափայել ծառայես քո, ընդհովանյա Սուրբ և պատվական Խաչիվդ քովի խաղաղության, փրկյա հերևելի և աներևույթ թշնամուին, արժանավոր յագուհությամբ փառավորելս քեզ ընդհոր և օգուտ սրբո, այժմ և միշտ և հավիտյան սավիտենից։